Հայտնի է, որ կառավարությունը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը գերակա ճյուղ է հրճակել, նաև որոշակի արտոնություններ են այդպիսով տրվել այդ ոլորտի ընկերություններին։ Ցանկանայի իմանալ, թե ինչն է պատճառը, որ ձեր ընկերությունը ի վերջո սնանկացել է, և ընդհանրապես որն է այսօր խնդիրը տեղեկատվական տեխնոլոգիաներով զբաղվող ընկերությունների։ IT ֆիրմաները Հայաստանում, լինում են մի քանի ձև, կա IT ֆիրմա, որոնք աշխատում են Հայաստանում, բայց իրենց գործընկերները, կլիենտները մենակ դուրսն են, այսինքն իրենք աշխատում են Ամերիկայի կամ Եվրոպայի շուկաների վրա, օրինակի համար։ Մեր ընկերության տարբերությունը նրանում էր, որ մենք մենակ հայկական շուկայի վրա ենք աշխատում, ու մեր ծրագիրը ինքը առևտրի ավտոմատացնող ծրագիրը, որը վեր կոնկրետ հենց Հայաստանի շուկայի համար է նախատեսված, հայկական առևտուրը ավտոմատացնելու համար է նախատեսված, մենք ուրիշ երկրներում չենք կարա այդ ծրագրով, ասենք ծրագիրը ուրիշ երկրներում է վաճառենք, դրա համար Հայաստանի վրա ենք կենտրոնացած։ Պատճառներից մեկը հենց այդ է, ստե հիմա Հայաստանում իմ ընկերները բավականին տարբեր ընկերություններում են աշխատում, ու նաև ընկերներում, որոնք որ իրանց բիզնես ունեն, ով ում բիզնեսը որ դրսի հետ կապ ունի, իրանք բավականին նորմալ են այս ամեն ինչի մեզ ընդհանուր տնտեսական վիճակը Հայաստանի տանու, որտեղ իրանք կախում չունեն, գումարը իրանց գալիս է դրսից։ Իսկ որ ընկերներս, որ արդեն ընկերություններ ունեն կամ ընկերություններ են աշխատում, որոնք որ հայկական շուկայում են ծառայություններ մատուցում կամ իրենց պրոդուկտները Հայաստանում են ծախում, բոլորն էլ խնդիրը ունեն։ Այսինքն ծրագրերը Հայաստանում չեն վաճառվում, դա է խնդիրը։ Չէ, ծրագրերը մենք հիմա փորձում ենք մենակ Հայաստանում վաճառենք, 13 տարվանի տարի մեր ընկերությունը եղել է, այդ ծրագիրը եղել է, ասենց ասեմ, 13 տարի մենք բավականին հաջող վաճառել ենք, բայց այս վերջի 2 տարվա ընթացքում բավականին ու կարելի ասել մի 300%-ով 3-4 անգամ ընկել է, ասենց ասեմ, ընդհանուր մեր այդ շրջանառությունը, էլի բավականին զգալի է դառել, էլի այդ որ հարկերը IT ֆիրմաների հետ կապված նվազեցրել են, որ մեր արտոնությունն է համարվում, ու այն ժամանակ օրինակ այդ հարկերը մենք տալիս էինք այդ չնվազեցված ժամանակ, ու տնտեսությունն այնպես վիճակում էր, որ մենք չենք ներվում այդ հարկը վճարելուց։ Հիմա ուղղակի այդ հարկը լինի չլինի, հիմիկվա տարբերակում արդեն ունենցա, որ ինքը եղանակ չի ստեղծում։ Ես օրինակ կողմնակից կլինեի, հարկերը 2 անգամ ավելի բարձր լինեին, բայց մեր շուկան ակտիվ լիներ։ Հիմա շուկան ունենցա պասիվաց է, որ հարկերը արդեն հարցը չեն լուծում, էլի կառավարությունը եթե դա ռազմավարական ճյուղը ընդունի, պետք է մի քիչ հարցին ուրիշ ձև մոտենա երևի, որովհետև այդ հարկերը իրենք այտենց մի քիչ մասնակի տարբերակով լուծումներ է, էլի ինքը ինչ-որ արտոնություն չի, էլի այտենց այտենց ասեմ, որովհետև ընդհանուր եթե կազմակերպությունը լուծարվել է այդ ժամանակվա smart systems-ը, որովհետև ընկերությունը պարքեր է հավաքել, այդ եղել է 2013 թվին հենց ընտրությունների ժամանակ, ու միջև ընտրությունները 6 ամիս այդ ընտրարշավման մի քիչ այդ տնտեսությունը այդ ժամանակ էլ էր բավականին անկում, որովհետև միջև այդ ընտրությունների նախապատրաստվել, օրինակ 12-ի միջև 12-ի վերջ բավականին ակտիվ էր շուկան, հետո 13-ի սկզբից միջև 13-ի երևի այդ երբ է եղել մարտ-ապրիլ, այդ 4 ամիսը կարելի ասել մենք համարյա զրոյով ենք աշխատել, ասենց ասեմ, բայց տեղի գումար, աշխատողների աշխատավարձ, հարկային, այդ ամեն ինչը գալիս էր, ու 3-4 ամսում արդեն 16 միլիոն պարկ ունեինք։ Զուտ այդ փակվելու պահը, օրինակ հենց այդ 13 թվին եղել է, հենց այդ ընտրությունների ժամանակ, որովհետև անկոտ մի տեսակ սաղ ընտրություններով էին զբաղված, արդեն ծրագրի մասին բանջարում, որովհետև մենք նույն ձև աշխատել ենք, ոնց որ 13 տարի աշխատել էինք, բայց այդ հենց այդ ժամանակ տենց ընկավ, ու հիմա էլ հաստատ ընտրություններն էին պատճառը, որ դուք սնանկացա։ Այդ ժամանակ էտա եղել, բայց հիմա անենց հիմա էլ էլի դեր նույն վիճակը, ընտրություններ չի, բայց այս միջազգային տնտեսական վիճակը շատ է մեր վրա ազդել, ու Հայաստանի վրա ի նկատնում, ու նաև մեր վրա։ Ես օրինակ մի հատ օրինակ բերեմ, ըստ Pure-ի կայքը գիտեք։ Օրինակ անցած տարի այս ժամանակ 2015 թվի փետրվարին ես Pure-ով նայում էի 2015 թվին բացված, որ հենց 2015-ից մինչև փետրվար էլ այդ 2 ամսում քանի ընկերություն ա վաճառվել, ու նաև այդ ժամանակ բիզնես ունենք, որը հենց նոր ընկերությունների համար էր, օրինակ 2015 թվի հունվարից մինչև փետրվարը մի 10 թե 20 ընկերություն Pure-ում գրանցված էր,
որ նոր են բացվել, իրենց կարելի ենք, կարա ենք մենք մեր գովազդային առաջարկը ներկայացնենք, օրինակ էլ իրենք մեր թիրախն են համարվում։ Բայց հիմա օրինակ նայում եմ սուրով 2016-ից ESCOM ոչ մի ընկերություն նկրանցված չի, որ հիմնադրման տարին 2016-ը լինի։ Օրինակի համար էլ, այտենց մի հատ մասնավոր բան ասեմ, որ օրինակ հիմա էլ մենք այդ գովազդային ծառայությունը ունենք ու փորձում ենք էլի այդ ծառայությունով շուկայում աշխատենք, բայց ասենք անցած տարվա համեմատ այդ տիպի տարբերություն է, էլի։ Ձեր կարծիքով կառավարությունը ինչ պետք է անի, ինչ կարող է անի, որպեսզի կոնկրետ ձեր նման ընկերություններին սատարի և դրանք չփակվեն։ Տնտեսությունն է վատ, պետք է մի քիչ երևի տնտեսությունը ակտիվանա, թե չէ եթե տնտեսությունը սենց մնա, կառավարություն ուզում է, թող մեր հարկերից լրիվ ազատվի, մեկա ես ծախսերի իմ հարկերը չի, ֆիրմայի հարկերը կարողա 10%-ը լինի, 20%-ը լինի ընդհանուր ծախսերի։ Այսինքն եթե ինքը 10%-ը հա իմ ծախսերի նվազեցնում է, բայց եթե ես ծախսերը չեմ կարող փակեմ, 10%-ը իմ համար արդեն եղանակ չի փոխում։ Ուղղակի սխալ է հայկական շուկայի վրա աշխատելը մենակ, որովհետև ստաբիլ շուկա չի, կարա ասենք ինքը լավ ակտիվ լինի, մեկ է մի 3 ամսով պրոստը տորմուսվի, տորմուս տա, հետո էլի ակտիվ շարունակի, որովհետև այդ ընտրությունից հետո էլի ակտիվացավ։ Ընտրությունները եղավ, այդ լրիվ այդ անցում դարձա ավարտվեց, հետո մի ամիս հետո լրիվ էլի ակտիվացավ շուկան, էլի լրիվ նորմալ էր, 13-14 թվերը նորմալ են եղել։ Հետո 15-ից արդեն նկատեցինք էլ էս, որ տնտեսությունը, ու հիմա էլ մենք արդեն, մենք էլ ենք մնացած ընկերությունների նման, մտածում, որ դրսի շուկա պետք է անպայման, դրսի շուկայի վրա պետք է շեշտը դնել, ստե ներքինը կարելի ուղղակի, սենց ասած, ձեռի է տանել, էլի։